Պարոն Ափեցյան, ինձ հետաքրքրում է եւ մեր հանրությանն է հետաքրքրում, թե պայմանագրային զինծառայողների աշխատավարձի հետ կապված հնարավոր տարբերակներ կան առաջիկայում մոտ ժամանակներս որևէ կերպ աշխատավարձերի վերանայման հետ կապված բարձրացումներ հնարավոր են թե ոչ, սպասելիքներ կան բյուջեի նման հնարավորություններ կան թե ոչ. Երկրորդը, նույն խնդրի հետ կապված, որպեսզի արդյունավետ լինի եւ եղած միջոցների արդյունավետությունը մենք կարողանանք հիմնավորել, նպատակահարմար չէ արդյոք կոնկրետ ռազմավարություն ունենալ սահմանամերձ գյուղերի բնակիչներին ընդգրկել ծառայության այն պարզապատճառը, որ նրանք տրանսպորտային ծախսեր չեն ունենալու, սննդի հետ կապված խնդիրները ավելի քիչ են, քանի որ հոկտեմբեր ամսին իմ հանդիպումների ժամանակ մասնավորապես Վայոցձորի մարզում Բարձունի, Խնձորու, Խաչիկ գյուղերում կոնկրետ բնակիչները դժգոհում են, որ անհարկի ձգձգումների ոչ հիմնավորված մերժումներով հաճախ դժվարանում են անցնել ծառայության հենց իրենց սահմանային գոտում։ Կարծում եմ շատ ավելի էֆեկտիվ կլինի մեր միջոցները օգտագործել բնակության ուժերով մեր պաշտպանությունը կազմակերպելու, իհարկե պատրաստելու համապատասխան կադրային հնարավորությունը ստեղծելուց հետո, բնական է, որ ես կողմ չեմ, որ մենք անփորձ զինծառայողներով համալրենք, բայց եթե տվյալ գյուղի սահմաններում հնարավոր է նման կադրեր ունենալ, որոնք իսկապես մեծ պատրաստակամություն են հայտնում մասնակցել ծառայությանը, կարծում եմ պետք է մենք հստակ ռազմավարություն մշակենք եւ կարողանանք օգնել, որպեսզի մեր տեղի սահմանամերձ գյուղի բնակիչները հենց ինքները իրենք իրենց սահմանները պաշտպանեն եւ շատ ավելի կարծում եմ 100 պատշաճի կպաշտպանեն իրենց կանանց երեխաներին, մայրերին, եւ սա շատ կարծում եմ ավելի արդյունավետ կլինի։ Ձեր մտածումը խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, բավական կարևոր հարցեր եք բարձրացնում։ Նախ ուզում եմ վերջին հարցից սկսեմ, սահմանամերձ համայնքների բնակիչների ներգրավումը մեր սահմանների պաշտպանությանը, զինվորական ծառայության իրականացմանը, պետք է ասեմ, որ պաշտպանության նախարարի հետ միասին մենք համակողմանի քննարկել ենք զինված ուժերի համալրման, զինվորական ծառայության կազմակերպման հետ կապված խնդիրը, այդ թվում նաև բյուջետային այս քննարկումների շրջանակում։ Հնչել են հարցադրումներ պրոֆեսիոնալ բանակի հետ կապված, և պետք է նկատեմ, որ առաջիկա տարվա համար նախատեսվում է պաշտպանական ռազմավարական վերանայում, այդ մասին հայտարարեց պաշտպանության նախարարը, և կարծես թե կառավարությունը պատրաստվում է պաշտպանական ռազմավարական նոր վերանայում իրականացնել, մշակել նոր փաստաթղթեր, այդ փաստաթղթերի շրջանակում նաև ռազմական նոր դոկտրին։ Ենթադրում եմ, որ ռազմավարական նոր փաստաթղթերի մշակման շրջանակում անդրադարձ կլինի նաև ձեր բարձրացրած խնդիրների։ Այսօր էլ մենք ունենք հաստատված որոշակի կարևոր փաստաթղթեր, ռազմավարական փաստաթղթեր, բայց եւ այնպես կառավարությունը կարծես թե մտադիր է նոր ռազմավարական վերանայում իրականացնել պաշտպանության ոլորտում, ունենալով նոր փաստաթղթեր։ Կներկայացվեն այդ փաստաթղթերը, կարծում եմ ժամանակին դուք նույնպես հնարավորություն կունենաք մասնակից լինել այդ քննարկումներին և ձեր վերաբերմունքը արտահայտել։ Ինչ վերաբերում է զինված ուժերի համալրմանը և զինվորական ծառայության կազմակերպմանը, մենք տարբեր մոտեցումներ ենք քննարկել, այդ թվում նաև խրամատային ծառայության կազմակերպումից անցում կատարել ծառայության այլ տեսակների, բայց բնական է, որ այսօր դեռ շատ վաղ է այսպես առանց համակողմանի քննարկումների դրանց մասին խոսել, ուստի և դեռևս մենք ձեռնպակը մնանք նման արձագանքներ տալու։ Սահմանամերձ համայնքներում, այո, կան որոշակի առանձնահատկություններ, և այստեղ կարելի է անդրադառնալ նաև ծառայության իրականացման առանձնահատուկ իրավիճակների, որտեղ սահմանամերձ համայնքների բնակիչները նույնպես կարող են ունենալ մասնակցության որոշակի դրսևորումներ, բայց այս փուլում դեռևս վաղ եմ համարում անդրադառնալ այդ խնդրին։ Ինչ վերաբերում է աշխատավարձերին և հավելավճարներին, ապա պետք է նշեմ, որ 2019 թվականի պետական բյուջեի նախագծով կա հավելում, հավելացումը կազմում է 370 միլիոն դրամ, պաշտպանության նախարարության արտաբյուջետային միջոցներից 500 միլիոն դրամ հատկացվելու է առաջնագծում զինվորական ծառայություն անցնող զինծառայողների պարգևատրմանը։ Իրականում սա խրախուսման լավ ձև է, և ես կարծում եմ, որ առաջնագծում զինվորական ծառայության առանձնահատկությունները հաշվի առնելով մենք ամեն կերպ պետք է նաև նյութապես խրախուսենք այդ ծառայություն իրականացնող անձանց։
Հայաստանի։